Ինչպես Star News-ը 3 տեղեկացրել է, Իննա Խոջամիրյանը օրերս մեկնել է Դուբայ հանգստի։ Տերասանուհին շարունակում է հանգստից տարբեր լուսանկարներ հրապարակել։ 3 նա հոլովակեր ներկայացրել, որտեղ ցույց է տալիս ում է հանդիպել այսքան հեռավորության վրա։ Տեսանյութում լուսանկարիչ Արտյոմ Հակոբյանն է, ով աշխատում է Դուբայում և Մոսկվայում։ Իննան առիթը բաց չի թողել և միասին հիմա պատրաստում են նոր ֆոտոշարք։ Մինչ նա կներկայացնի դրանք, ձեզ ենք ներկայացնում հոլովակ այդ գործընթացից։ Նույնիսկ Դուբայում բզեզները դադար չեն նստում դորացիների ասած։ Տեսեք ո՞ւմ է լսել։ Մոլորակի լրիվ ուրիշ անկյունում նորից ապրում են գեսությունը։ Խոպան ենք եկել։